Այսօր Հայաստանը քո երազանքների երկիրն է, թե էլի չէ։ Չէ, ես գժվում եմ ստեղ։ Էս ի՞նչա։ Հայհոյանքի արժանի բան է, ասենց ասեմ։ Մի տեսակ զզվանք եմ ապրում ես ամեն ինչից։ Լուրջ։ Խի, սուպապ, գիտես ես գե եմ, երևի սիրահարված եմ եղել ինձ ինձ ինչ որ։ Եվ ինձ հարց տվեցի, վերջ, ես էր։ Ես չեմ հավատում մեր հոգևորականներին։ Բայ երեքով արեն։ Ողջույն։ Այսօր ուզում եմ կիսվենք հեռուստադիտողի համար շատ սիրելի դերասանի կենսագրությամբ, որովհետև նկատել եմ, որպես այդպիսին մի ամբողջական հաղորդում չկար նվիրված քեզ, և կարծում եմ, որ քո մարդ տեսակի տարբերությունները շատ հետաքրքիր կլինեն հեռուստադիտողի համար։ Հուսամ։ Մենք սկսում ենք երեք կարճ հարցերից, կարող ես կարճ պատասխանել նրանց։ Ինչից ես վախենում։ Ինձանից։ Կարճ պատասխան։ Կարճ պատասխան էր, բայց շատ մտածելու տեղ տվեցի։ Լավ, իսկ ինչ կարող էիր անել, որ այսօր այլևս ուշ է։ Երևի ավելի շատ ջերմություն կտայի ծնողներիս։ Եվ ուշ է այնքանով, որ արդեն ուշացել եմ։ Հասկացա։ Հիմա տալու են, ինչ կարող էի տալ այն ժամանակ։ Որտեղ հիմա տալու ես այն, որ հիմա պիտի տաս։ Հիմա հիմիկվանն եմ տալիս։ Եվ հա։ Որ է եղավ քո գլխավոր ձեռքբերումը այս տարիների ընթացքում։ Եթե չսահմանազատենք ոչ որպես կյանք, ոչ որպես մասնագիտություն։ Երևի ավելի շատ կանդրադառնամ կյանքին, կինս և իմ փոքրիկը։ Այս ամենը մեծ ձեռքբերումն է ու նվերն է երևի իմ համար։ Սկսենք քո մանկությունից, որովհետև դրա մասին երբևիցե չի խոսվել։ Գանք փոքր տարիներից։ Ասում են, որ դու մեծացել ես քո եղբոր հետ, և այս առումով, ինչո՞ւ ասեմ, մեծացես նրանց, որտեղ մայրդ աշխատում էր, և տանը հաճախակի դուք միայնակ էիք մնում և շատ կռվարար էիք, իսկ դրա հետ մեկտեղ նաև փորձում էիք օգնել մայրիկին այն բոլոր տնային գործերում, որը նա հնարավոր և չհասցներ։ Մի տեսակ չէի ասի, որ մեծացել եմ եղբորս հետ, դա վաղ մանկության տարիներն էր, որ միասին ենք եղել, որովհետև եղբայրս 15 տարեկանից արդեն տանը չի եղել, ընտրեց զինվորականի ճանապարհը ուղին, ու մինչ օրս ծառայում է Հայաստանի Հանրապետությանը, որպես զինվորական։ Այո, մաման աշխատում էր, պապան պատերազմում էր այդ տարիներին, ու ես ու եղբայրս մնում էինք միայնակ տանը։ Մենք ուզեինք, թե չուզեինք, պիտի մեզ համար և ուտելիք, և հայթայթեինք, և սարքեինք, և ժամանակ անցկացնեինք, ինչ-որ ժամանակ մոռանալով խաղերը, որովհետև չեմ կարող ասել մեր մանկությունը անցել է շատ գույների մեջ, այն ինչ-որ կուզեր յուրաքանչյուր փոքրիկ այդ տարիքում։ Մի տեսակ համ անհետաքրքիր և մեկտեղ հետաքրքիր մանկություն ենք ունեցել ես ու եղբայրս։ Փոքրը ես էի և ավելի ակտիվ էի ես, քան եղբայրս։ Բայց միասին այդ տարիներին շատ-շատ դժվարությունների միջով ենք անցել։ Իսկ այդ ժամանակ ինչ էր նշանակում քեզ համար ունենալ եղբայր և ինչ է նշանակում այսօր քեզ համար ունենալ եղբայր։ Այն ինչ որ ես ասում եմ, ես ու եղբայրս արել ենք այդ կարճ ժամանակահատվածում մանկության տարիներին, սա ամենամեծ հիմքն է այսօրվա, որ արժևոր ես ու կարևոր ես քո եղբորը, որովհետև մեր օրերում մենք նաև տեսնում ենք, որ կան եղբայրներ, որոնք թշնամաբար են միմյանց վերաբերվում։ Մենք փառք Աստծո չունենք այդ խնդիրը, մենք ունենք ավելի ամուր կապով կապվելու, որովհետև տարիները առհասարակ, եթե շփման եզրերը ազնիվ են լինում, մարդկանց ավելի կապում են իրար։ Հիմա իմ ու եղբորս կապը շատ ավելի ամրապնդվում է ամեն օր, ամեն վարկյան, ամեն շփումից, ամեն նիստուկացից։ Հիմա շատ ավելի հետաքրքիր, որովհետև այն տարիները, որի միջով մենք անցել ենք, այսօր մի փոքր ծիծաղով հիշում ենք ու այն հաղթահարած դժվարությունները այսօր մեր համար լիքը ճանապարհներ է բացում։ Իսկ հեշտ է զինվորական եղբայր ունենալը, որովհետև այս տարիների ընթացքում
անընդհատ Հայաստանում խաղաղ պայմաններ չեն ու այս առումով տագնապ երևի թե պիտի լինի։ Այո, կա տագնապ միանշանակ կա, որովհետև երբ լուրը գալիս է, որ ինչ որ կրակոց է եղել սահմանին, ես ամբողջ մարմնով մի հատ փշաքաղվում եմ ու առաջինը ինչ անում եմ, միանգամից կապվում եմ եղբորս, որպեսզի հասկանամ ինքը որ հատվածում է, չնայած նրան, որ ինքը այնքան լավ զինվորական է, ինձ երբեք այսքան ժամանակ չի ասել ինքը որտեղ է։ Ինքը ասում է ամեն ինչ նորմալ է, միշտ։ Ինչ որ մի դեպք է եղավ, ես 2-3 ժամ չկարողացա կապվեմ եղբորս հետ ու ես իմ համար քաոս էր, հոգու, ներսի, սենց ամբողջ ես վիճակի։ Ես հասա Ստեփանակերտ ու ինչ որ կերպ գտա եղբորս ու նոր խաղաղվեցի։ Այս ինձ թվում է մի տեսակ բացատրելով չեմ կարող ասել ինչ զգացողություններ են դրանք։ Ինձ պատմել են նաև, որ դու հերիք չի, որ շատ չարաճճիր, նաև շատ անվախ էիր ու մի պատմություն, որ տպավորվել էր քո մանկությունից, մի անգամ դու կորել ես տանից, գնացել ես հասել Զորամաս, չգիտեմ ձեր տանից դեռ որքան է հեռու, ու այնտեղ չորս մարզվել ես, տուրնիկ ես կախվել ու հետո պարզվել է, որ դու հիվանդանոցում ես և գլխի վնասվածք ունես, մայրիկիդ հասել է այդ լուրը աշխատանքի վայրում։ Այո, ինձ նախ հետաքրքիր է այս ամբողջ մանրամասները քեզ որտեղից, իմ մանկության և անցած տարիների։ Լավ ծանոթներ ունեմ։ Քո կապերը ուժեղ են։ Այո, փոքր ժամանակ շատ ակտիվ էի, ոնց որ ի սկզբանե ասեցի, համ չարաճճի էի, համ լսող էի, հա, եղել է այդպես դեպք, որ ես գնացել եմ մարզվելու ու ոչ միայն այդ մի դեպքը, ես մեր տունը 3 անգամ վառել եմ, հա, ես սիրում էի խաղալ կրակի հետ, մինչև որ ասել սիրում եմ կրակը, վարակույրն էի վառում գիշերը, հետո դեն ասեցի արդեն պապան պատերազմում, մեր մաման աշխատանքի էր ու ստիպված էր մաման, որտեղ ոչ մեկ չկար մեզ պահող այդ տարիներին, ես ու եղբայրս մնում էինք տանը ու այդ ժամանակ ես վառեցի էլի վարակույրը ու ամբողջ տունը հրդեհվեց, մի կերպ մեզ փրկեցին, երկու, մի դեպք էլ կա էլի տենց նման օրինակ, էլի վառեցի, բայց այդ արդեն սեղանի այդ ոնց որ շորը, մի խոսքով, հա, այդ տուրնիկի պատմությունն էլ տենց սիրում էի մարզվել, որովհետև մի ժամանակ շատ լուրջ զբաղվում էի սպորտով, շատ լուրջ, հետո թողեցի, որովհետև գնացի Թատերական ինստիտուտ, այնտեղ սկսեցի ծխել արդեն։ Հետո դրա մասին կխոսենք անպայման։ Այո։ Սիրում էի նաև մանկապարտեզից փախչել և գնալ հորաքրոջ տուն, որովհետև մանկապարտեզը մոտիկ էր հորաքրոջ տանը ու չէիր ենթարկվում ու այդ տարիքում հետաքրքիր է, որ երեխան չի վախենում և չի ազդում ոչ ուսուցչից, ոչ ծնողից ու ասում է, չէ, չեմ գալիս, ես փախնում եմ, այո։ Այս բնավորության գիծը մինչև այսօր ասում են, որ կա քո մեջ։ Հա, կա բնավորության այդ գիծը ու պահպանվում է, ինձ թվում է, սա տեսակով պայմանավորված է, ես երբեք չեմ հաշտվում իմ մտքի հետ, որը իմը չի, իմ հետ կապ չունի, այսինքն եթե ես սա չեմ սիրում, ես սա երբեք չեմ խմի, ուզում է ինձ ստիպեն, ծեծեն, մորթեն, ինչ ուզում է անեն, չեմ անելու, ստիպված ոչինչ չեմ անում կյանքում, ինձ դուր չէր գալիս մանկապարտեզի այդ վիճակը, որ ես պիտի փակված լինեի, ես ազատ մարդ եմ իմ տեսակով, ես օրինակ ընտրել եմ այն մասնագիտությունը, որը չունի 4 պատ, որ ես առավոտ պիտի գնամ աշխատանքի, երեկոյան ժամը 6-ին վերադառնամ տուն, չէ, իմ համար մի տեսակ այդ սահմանափակ կյանքը ինձ համար չի, ու նույնը մանկապարտեզն էր, փոքրուց արդեն չէի հարմարվում այդ վիճակին, որ ես կարողա լինեմ ինչ-որ սենյակում, որտեղ ինձ ինչ-որ մեկը պիտի ասի, դու հիմա նստի, դու կեր, դու խաղա, այս ժամը քո համար խաղալու ժամը չէ, ես ըմբոստ եմ, ես ազատ մարդ եմ, մի խոսքով սենց ասեմ, որ ավելի ճիշտ լինի։ Ու այդ ժամանակ փախնում էի մանկապարտեզից, հա, փախնում էի, ու ուրախ էի, որ փախնում էի, որտեղ ազատ էի։ Դպրոցում էլ ասում են, որ լավ սովորող աշակերտ էիր, բայց նաև դասերը խանգարելու մեծ վարպետ էիր, քեզ համարում էին լիդեր և կարող էիր ամբողջ դասարանին տանել քեզ հետ և անել այն, ինչ որ դու ես ուզում։ Եթե լիդերի մասին խոսենք, յուրաքանչյուր հայի մեջ լիդերը կա, նայած ով ինչքան է թողնում այդ լիդերին բաց,
Երևի ես ավելի վաղ տարիքում եմ սկսել այդ լիդերին բաց թողնել իմ ներսից։ Կարողանում էի ինչ-որ ժամանակ հավաքել դասարանը իմ բռի մեջ ու թելադրել իմ կամքը ոնց պիտի լինի։ Ես չի լավ բան եմ արել։ Ես հիմա շատ բաներ հետ եմ գնում, հիշում եմ ու ասում եմ, որ ես հակառակը կանեի, չէի անի, ավելի լավ կսովորեի, ավելի շատ գիրք կկարդայի, քան ունեմ այն պաշարը, ինչը որ դպրոցից է գալիս։ Այնենց էլ չի, որ ասել են լավ եմ սովորել, այդքան էլ լավ չեմ սովորել դպրոցում, հետո եմ սկսել ավելի լավ սովորել։ Հետո այդ պատմություններին զուգահեռ քեզ տեղափոխեցին ուրիշ դպրոց։ Այստեղ մի ֆանտաստիկ պատմություն ունեմ իմ տեղափոխման հետ պայմանավորված։ Չասեմ, որ դասատուն մեր ասեց ինձ, դու պիտի դուրս գասես դպրոցից կամ ես։ Ես 8-րդ դասարան էի։ Ես չգիտեմ ինչի իրեն այդ տեսակ պատասխանեցի ու ասեցի, ճիշտ ասած, ես կգնամ։ Ես այստեղ ոչ գումար եմ վճարում, ոչ ստանում եմ, դուք գոնե ստանում եք։ Հետո վերլուծում եմ, ասում եմ, ես ոնց եմ 8-րդ դասանում դա ասել իրան, էլի։ Ու ես գնացի այդ դպրոցից, ուրիշ դպրոց սովորելու։ Ու այնտեղ շատ ավելի լավ սովորեցի։ Այդ դրա մասին էլ ուզում եի ասել, որ գիտեմ, որ հետո շատ ավելի լավ սովորել ես ու շատ լավ գնահատականներով ավարտել ես, իսկ միջոցառումներին միշտ մասնակցել ես ու ակտիվ ես եղել, ու հենց այդտեղից բոլորը նկատել են, որ այս տղան դերասանական ճյուղ ունի ու հաստատ գնալու է ճանապարհով։ Դե արդեն երևի 10-րդ դասարանից, մեր ժամանակներում մինչև 15 սովորում, հիմա 12-ը չէ, ինչքան գիտեմ։ Մեր ժամանակ արդեն 10-րդ դասանի սկզբում որոշել էի, որ պիտի գնամ թատերական ինստիտուտ։ Հա, մարդիկ գիտեին, խոսում էին, բոլորին ասում էի, այո, ես պիտի գնամ թատերական ինստիտուտ, քանի որ միշտ այնպես է, չէ՞, աշակերտին են վերջին դասարանում արդեն հարցնում են, ասում են, դու ինչ ես որոշել, որտեղ պիտի սովորես։ Սենց ավելի շատ իմացան ես, որ պիտի գնամ, քան ինչ որ միջոցառումների էի մասնակցում, շատ քիչ եմ դպրոցում մասնակցել միջոցառումների։ Ավելի շատ ես սպորտի կողմնակիցն էի ու դպրոցում կազմակերպվող յուրաքանչյուր սպորտային միջոցառման մեջ ես կայի։ Ես առաջինն էի, որ պիտի լինեի այնտեղ։ Սենց։ Իսկ ինչու սպորտի ուղղությամբ չգնացիր, ինչը խանգարեց։ Երբ որ հետաքրքրեց ինձ դերասանի արվեստը, դերասանի մասնագիտությունը, ավելի շատ երևի ինձ մոտ էր հենց դերասանի մասնագիտությունը, որովհետև ես այդ տարիներին արդեն իսկ մտածում էի, ասում էի, ինձ չափազանց հետաքրքիր է, թե ոնց կարա մի հոգի, մի անձ իր ներսը կրի մի քանի հոգու, տարբեր կերպարներ խաղա, տարբեր մարդկանց խաղա, սա ի՞նչ է։ Ոնց է կարողանում մարդը ենթադրել։ Կրի եւ հանի, որովհետեւ գուցե բոլորս կրում ենք։ Ես եթե Կարենն եմ, հա, կարող հանել։ Հենց սա էր իմ համար հետաքրքիրը, սպորտը ի՞նչ է։ Ես վազում էի այդ տարիներին, շատ լավ վազորդ էի։ Ու մտածում եմ, ասում եմ, դա ի՞նչ է վազորդ լինել, ընդամենը վազելու եմ, ուրիշ ոչինչ չեմ անելու։ Ընդամենը պիտի մկանաս շատ լավ աշխատի, ես դրամադրված լինեմ, որ հասնեմ վերջնակետին։ Եվ այսքանով կսահմանափակեմ սպորտում։ Հա, դա քեզ դուր չէր գալիս։ Այսինքն իմ համար սա սահմանափակել էլի, ես ընդամենը պիտի վազեի, ուրիշ ոչինչ չի անելու։ Իսկ դերասանի մասնագիտության մեջ բոլոր մասնագիտություններն են, բոլոր։ Այսինքն դերասանը պիտի իմանա ամեն ինչ։ Դե եթե այդպես խոսեցինք, արի հիմա էլ խոսենք թատերական ինստիտուտից, 4 տարիներից, որոնք մնացել են հիշողության մեջ, հաստատ գիտեմ ուրիշ ձևաչափով ու շատ-շատ պատմելու բաներ կունենաս։ Հա, ո՞նց ընդունվեցիր։ Անարգել հեշտ։ Չէ, հեշտ չեմ ընդունվել, քանի որ երբ որ ես խոսում եմ 10-րդ դասարանից նոր որոշել էի, որ պիտի գնամ թատերական ինստիտուտ, չընդունվեցի այդ տարի ես ինստիտուտ։ Չեմ հիշում, մի բալ, կես բալ, ինչ-որ բալեր չհերիքեցին, որ ընդունվեի, ու ես հաշտ եմ դրա հետ, որ չընդունվեցի, որովհետև ես ինքս չէի աշխատել դրա շուրջ։ Ոչ մեկի մոտ չէի պարապել, ոչինչ չէի արել, ընդհանրապես ասենց լսել էի, որ ինչ-որ առակարծակ, ասենց ինչ-որ բաներ, էտյուդ, պար, ռիթմիկա, որևէ մեկի մոտ չէի պարապել, ու տենց ինքս ինչ որ կարողացել էի արել, էի գնացի ներկայացա, ինչ որ տենց դախ-դախ։ Հասկացա, որ չէ, ես պատրաստ չեմ ընդունվելու համար։ Սովորեցի նախապատրաստական, այնտեղ մի տարի նախապատրաստական դասընթացներ կան, 0 կուրսա կոչվում, ու կեսից ինձ արդեն տարան բանակ, ես գնացի ծառայության։ Այդտեղ արդեն էլ 2 տարի տենց անցավ ծառայության մեջ, վերադարձա ավելի դախ ու էլի չընդունվեցի, որովհետև այդ ընթացքում էլ ոչինչ չէի արել, այսինքն այնտեղ ում է տանեի,
չէ, դժվար մեր շտաբի պետը իմ հետ էտյուդ պարապել էլի։ Այդ մի տարին էլ անցա, որ հաջորդ տարի արդեն ընդունվեցի։ Ընդունվեցի։ Հա, հա, ես երբեք չեմ հանձնվում, երբեք։ Ընդունվեցի, սովորեցի ու իմ երևի թե կարելի ասել երիտասարդության ամենապայծառ տարիներն էին, ամենաակտիվ, ամենահետաքրքիր, նոր շփումներ, նոր հարաբերություններ, սիրահարվել, մի խոսքով ամեն բան, ինչ այն ինչ որ երիտասարդ տղան կզգա այդ տարիներին ու ուզում ազգա, այդ ամեն ինչը ոնց որ որպես ճանապարհ թատերական ինստիտուտը բացեց իմ առաջ, եւ մասնագիտական առումով, եւ կյանքի ինչ որ ճանապարհի առումով։ Շատ հետաքրքիր տարիներ էին ու ինձ թվում է յուրաքանչյուրի մոտ է այդպես, որ կյանքի որ հատվածում էլ լինեն, միշտ հիշում են իրենց ուսանողական տարիները։ Մանավանդ թատերական ինստիտուտում անհնար է մոռանալ այդ տարիները, իսկ ով էր քեզ օգնում հավատալ ինքդ քեզ։ Ես ինքս։ Երբ որ փոքր տարիքից խոսեցինք, ես շատ դժվարություններ հաղթահարել եմ հենց եղբորս հետ։ Ու երբ որ արդեն եղբայրս գնաց զինվորական ծառայության, ես դրանից հետո մնացի մենակ, ու ես հասկացա, որ ես ամեն բան պիտի կյանքում անեմ մենակ։ Ու ինձ թվում է շատ կարևոր է յուրաքանչյուրի համար ինչ որ շրջան, ինչ որ ընթացք մենակ մնալը, որ մարդը սովորի այդ մենակությանը, բնության հետ կռիվ տալը։ Ինչքան էլ մենք փորձենք կռիվ տանք, միևնույնն է, բնության դեմ կռիվ չկա, բայց այս կոփում է քեզ յուրաքանչյուր հարթակում դրսևորվելու։ Այստեղ ես ուսանողական տարիներին աշխատում էի գիշերները, 4 տարի ես գիշերները աշխատել եմ, որպեսզի կարողանամ ապահովեմ ինքս ինձ։ Վարձը։ Եվ վարձը, եւ իմ առօրյա ծախսերը, ամեն ինչ։ Ինչ էիր աշխատում։ Ես աշխատում էի դաստիարակ։ Դաստիարակ։ Այո։ Գիշերները։ Հա, գիշերային ինքը դժվար դասիրակվող ու վարքային շեղումներ ունեցող երեխաների դպրոց էր, որտեղ ես աշխատում էի դաստիարակ, աշխատում էի բռնցքամարտի մարզիչ, շատ բաներ եմ այդտեղ աշխատել, հա։ Ունեի շատ լավ լույսի նման երեխեք ունեի, իրանց հետ ներկայացումներ էի բեմադրում։ Ոչ մենակ, մի ընկեր ունեմ Ամերիկայում, հիմա Դավիթ Ազադրյան բանաստեղծ, միասին էինք աշխատում եւ միասին նույն կուրսում էինք սովորում։ Միասին 4 տարի աշխատեցինք ու ամեն ինչ անում էինք այդ դպրոցում, ու այդ երեխեքի հետ անցկացնում էինք նաեւ գիշերը, քանի որ այդ երեխաները գիշերակացով էին մնում այդտեղ։ Նաեւ դրանով էր հետաքրքիր։ Մենք նույնիսկ ունեինք թուղթ, որ մենք աշխատում ենք ու պիտի գանք ինստիտուտ, եթե նույնիսկ ուշացած մեզ ներս թողնեին, գիտեին, որ մենք աշխատում ենք։ Հետաքրքիր տարիներ էին, շատ։ Նույնիսկ այդ տարիներին ես հասցրեցի ինձ համար մեքենա գնեմ։ Դե լավ է։ Հա, այդքան աշխատում էի։ Հետո ընդունվելուց հենց այդ տարին արդեն սկսեցի հանդիսություններով զբաղվել, այսինքն շատ ցած խառն եմ եղել իմ կյանքը, որ ես ինքս ինձ կարողանամ ապահովեմ ամեն ինչով։ Դասերը չէին տուժում, որտեղ թատերական ինստիտուտում գիտես, որ ինքդ լավ գիտես առավոտից մինչև երեկո ծանրաբեռնվածությունը մեծ է։ Ինչ դասերի վրա ազդում էր իմ աշխատանքը ու չքնելը, ինչ որ ժամանակ լինում էր, որ դասախոսը ասում էր ծածկեք, չմրսի, քնում էի դասի ժամանակ։ Բայց ամեն մարդ մի տեսակ ըմբռնումով էր մոտենում այս վիճակին, որ ուսանողը համ դասի է գալիս, համ աշխատում է, համ ինչ որ բանի է ուզում հասնի։ Երևի այս փոխ ըմբռնման արդյունքում կարողացել ենք եւ տալ եւ վերցնել, ու սրա արդյունքում կամ են ինչ կամ, այսինքն ինչքան եմ հասցրել սովորել, ինչքան չէ, ինձ թվում է որպես դերասան արդեն իմ գնահատանքը պիտի լինի իմ հանդիսականի կողմից, հեռուստադիտողի կողմից, թե որքանով են ինձ ընկալում որպես լավ դերասան կամ միջին կամ վատ դերասան։ Եվ խոսելով հենց հեռուստադիտողի մասին, գանք հասնենք սերիալին, որովհետև դու սիրված եւ ընդունված դերասան ես հեռուստադիտողի կողմից, խաղացել ես տարբեր սերիալներում, եւ հիմա այս սերիալում, որ ստեղծագործում ես, ուզում եմ հասկանալ ընդհանրապես այս տարիների ընթացքում սերիալը ինչ տվեց քեզ, բացի որ գիտենք հայտնիություն եւ ֆինանս, բացի դա կա մի ուրիշ բան, որ դերասանը վերցնում է սերիալից։ Կապ չունի դա սերիալը, գեղարվեստական ֆիլմ է, թատրոն է, բացարձակ կարևոր չի։
Իմ լուսահոգի դասախոսներից մեկը շատ կարևոր մի բան է ասել, այդ ոնց որ դաջված լինի իմ ուղեղի մեջ, Զավենը Տատինցյան, ասում էր կարևոր չի, թե դերասանը ինչ է անում, կարևոր է, թե ոնց է անում. Սա իմ համար մեխն է այս մասնագիտության։ Ես սերիալում եմ, գեղարվեստական ֆիլմում եմ, բեմում եմ, բացարձակ կարևոր չի, կամ իմ խաղընկերները լավն են կամ վատն են, սցենարը շատ վատն է, չգիտեմ, օպերատորը շատ վատն է, իհարկե ինչքան լավ է լինում, այդքան նպաստում է խաղընկերներ, որ վատն է լինում, հա, իհարկե, խաղընկերը, որ վատն է լինում, բնականաբար ամբողջ ճիկն ու ջանքը քոնն է լինում, որպեսզի կարողանաս գոնե քո ասելիքդ ու տեղ հասցնես։ Պատասխանը այս հարցի ինձ թվում է, թե ոնց եմ ես անում։ Սա է իմ պատասխանը։ Ես կարծում եմ, անում եմ ինչքան կարողանում եմ, ինչքան գիտեմ անել։ Ինչ է վերցնում քեզանից սերիալը, բացի այն, որ քո ժամանակն է վերցնում, որտեղ սերիալում նկարվող դերասանները մի շատ բազմազբաղ են ու ժամ չունեն ազատ։ Միայն ժամանակ, միայն։ Ոչ մի ավել բան ես թույլ չեմ տալիս ինձանից վերցնել։ Մի ուրիշ բան, երբ որ իմ խաղընկերը կարա ասի, ես քեզանից գողացա այս ֆրազան կամ այս միմիկան, սա բաց է, ումից ուզես կգողանաս։ Ես կարծում եմ, սերիալը քեզ տալիս է հայտնիություն, և հայտնիությունը ինչ է վերցնում քեզանից։ Ահա, չեմ ֆիքսել ինչ է ինձանից վերցնում, ոչինչ չի վերցնում։ Դու ազատ ես, ինչպես միշտ։ Հա, ես… Եվ չի սահմանափակում քո ազատությունը, օրինակ, փողոցում, հասարակական վայրերում։ Նայած որտեղ, երբեմն դա հաճելի է, որ քեզ ճանաչում են, բայց երբեմն նույնիսկ չես ուզում, որ քեզ ճանաչեն, որպեսզի դու հանգիստ քո ժամանակը անցկացնես։ Բայց ամեն դեպքում կասեմ, որ շատ ավելի հաճելին է շատ, քան խանգարող հանգամանքները։ Ես նկատել եմ, որ բազմաթիվ քննադատությունների կենտրոնում է այն սերիալը, որում հիմա դու նկարվում ես, Կույր աշխարհ։ Ինձ հետաքրքիր է, որովհետև իսկապես ես սերիալներ չեմ նայում ու չեմ կարող ինքս կարծիք հայտնել։ Ինչն է պատճառը, ինչ ես կարծում։ Քննադատության։ Քննադատությունների ինչ-որ շղթա կա, որ այդ կենտրոնացվել է այդ սերիալի վրա։ Նախ, որովհետև իրանք չեն նկարում դրա համար քննադատությունը։ Ինձ թվում է, յուրաքանչյուր քննադատող պիտի շատ ավելի լավը ներկայացնի, որ կարողանա վատի ու լավի այս հարաբերակցությունը ցույց տա, ինձ սա վատն է, սա լավն է։ Եթե դու լավը չես անում, ինչի ես սա քննադատում։ Չգիտեմ, և հետո պիտի հասկանաս, ինչ որակի մարդիկ են քննադատողները։ Հա։ Ամեն քննադատություն չի, որ կարելի է առողջ դիտարկել։ Ինքը կինո քննադատ չի, որ ես իրան լսեմ, ասեմ, գիտես, դու միլիոնավոր ֆիլմեր ես նայել, դու գիտես լավը որն է և վատը որն է։ Իսկ քեզ համար կարևոր է կինո քննադատի միանշանակ սերիալի մասին, որում դու նկարվում ես։ Այո, միանշանակ կարևոր է։ Էլի եմ ասում, ինչքան էլ ֆիլմը կամ սերիալը ինչ-որ մի պրոյեկտ, որ կարա վատը լինի, ամեն դեպքում դու որպես դերասան ներկայացի լավ, որովհետև այդ սպիտակի մեջ սև կետը ամեն դեպքում էլի երևում է կամ հակառակը։ Իսկ ինքդ անհամաձայնություններ ունենում ես ստեղծագործ խմբի մեջ։ Առողջ անհամաձայնություններ, որոնք շատ արագ լուծվում են, տեքստային անհամաձայնություններ են լինում, ինչ որ վրիպակներ են լինում։ Իսկ կա նման ճշմարտություն, որ դերասաններին, ովքեր շատ են կոնֆլիկտներ ստեղծում ստեղծագործ վիճակի մեջ, չեմ ասում, թե ինչ որ բարդություններ ունենան, ասում են, որ եթե չես ուզում, գնա։ Եվ գիտենք, որ հենց այդ պատճառով հիմա նկարահանվում են մարդիկ, ովքեր չունեն կրթություն, չունեն փորձ, որովհետև նրանք հարմարվող են։ Կա մեր իրականության մեջ դա։ Ես ունեմ մի քանի աշխատանք և ես չեմ նեղվում դրանից, որ կարող ես ինչ-որ տեղից գնամ և նյութապես ապահովված չլինեմ։ Ես ապահովված եմ նյութապես, ուրիշ տեղից, ես մի տեղ չգնամ, մյուս տեղից գիտեմ, որ ունեմ։ Եվ կան մարդիկ, որոնք ընդամենը վաստակում են այդ տեղով, և եթե նույնիսկ իրան ասում են չես ուզում գնա, ինքը կարող չգնա, որովհետև ինքը դրանով իր տունն է պահում։
դա էլ արդար չի։ Հա։ Որ իրան ասեն գնա։ Սա առհասարակ թիմային աշխատանքի մեջ պիտի բոլորը լինեն մի մարմին։ Եթե կա կոնֆլիկտ, այդ կոնֆլիկտը շատ արագ պիտի լուծել։ Եթե կա խնդիր, այդ խնդրին պիտի բոլորը միասին տան լուծում, ընդհանուր համաձայնություն, որպեսզի կարողանաս աշխատես։ Դա նույն տունն է։ Տան մեջ եթե ընտանիքի անդամները կրվեցին ու ամեն մեկը գնաց իր ճանապարհով, այդտեղ ընդամենը կմնա տան 4 պատը, ուրիշ ոչ մի բան, ոչ ջերմություն, ոչ սեր, ոչ մի բան։ Խոսենք Կարեն քո երազանքներից, կանք հնից եւ անցնենք նորին։ Երազում էիր, երազանքներից այդ մեկն էր գնալ Ամերիկա, լինել Հոլիվուդում եւ քայլել կարմիր գորգով զգալ այն դերասանի սրտի բաբախոցը, ով կարողանում է քայլել այդ կարմիր գորգով։ Հետո ինքդ քո երազանքի երկրից փախար, վերադարձար Հայաստան։ Այո, բարի բոլոր իմաստներով փախա։ Եվ ուզում եմ հասկանալ, ինչի մասին ես երազում այսօր, եւ արդյոք Հայաստանը քո երազանքների երկիրն է, թե էլի չէ։ Ես նախ երազանքներ չեմ ունեցել եւ չունեմ, մեծ ցանկություններ են եղել դրանք։ Երազանքները մի տեսակ սուտ են։ Առհասարակ յուրաքանչյուր ցանկության հետևից պիտի գնաս եւ հասնես, իսկ երազանքներս անիրական են, չկատարվածի իմաստ ունեն։ Հա, երազանքները միշտ պիտի չիրականացվեն, որ ավելի հետաքրքիր լինեն, որովհետեւ երբ որ լինում են, արդեն անհետաքրքիր է, ոնց որ իմ Ամերիկա։ Այո, շատ ուզում էի գնալ Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու գնացի։ Մենք ֆիլմ տարանք այստեղից Հոլիվուդ փառատոնի։ Ես ուզում էի այդ Sunset փողոցով անցնել, որտեղ աստղերն են։ Ու անց այդ փողոցը սկզբից մինչև վերջ գնացի ու կանգնեցի փողոցի ամենայն վերջի հատվածում ու սպառված էի արդեն։ Եվ ինձ հարց տվեցի. Վերջ։ Էս էր, որ ուզում էիր։ Ու վերջ, այդ ամեն ինչ սպառվեց։ Այդ Կարմիր Գորգի վրա էլ քայլեցի, իմ ֆիլմը շահեց նոմինացիան, լավագույն ռեժիսորի նոմինացիան։ Մենք լավ ժամանակ անցկացրեցինք, հետո ես որոշեցի մնամ այնտեղ։ Ես մոտավորապես տարի 6 ամիս ապրեցի Միացյալ Նահանգներում։ Հետո հասկացա, որ ես այն տարիքում չեմ, որ կարողանամ իմ եսը թողնել ու տրվել ուրիշի կրքերին, այսինքն ուրիշ երկրի նիստուկացին, ուրիշ ապրելակերպին, մտածողությանը։ Այդտեղ էլ կարգ ու կանոնի, կարծես թե։ Գիտեք ոնց է, կարգ ու կանոնը չի հարցը այստեղ։ Երբ որ ես տեսնում եմ մարդկանց ռեակցիան, որ 13 տարեկան երեխան գնում էր դասի իր երեխայի հետ կամ արդեն հղի վիճակում 12-13 տարեկան, ես ապշում եի։ Ու բոլոր մարդիկ այնքան սովորական էին նայում այդ ամեն ինչին։ Ես ասում եմ, ես կխփնվեմ այդտեղ, սենց ասեմ էլի, ես կգժվեմ այդտեղ։ Էս ի՞նչ է։ Բոլորը անխտիր ծխում էին, բոլորը ինչ որ այդպես գողանան, քցեն, խափեն, նստապավորությունը ոնց որ ես վատ այն սերվերի բանում եմ, թաղում եմ ապրել։ Չէ, եւ բոլոր տեղերում էլ տեսել եմ, ուղղակի մի տեսակ։ Իսկ այս տարիների ընթացքում Կարեն հասել է Հայաստանը մի քիչ Ամերիկայի նիստուկացին նմանում ենք։ Ցավոք սրտի մենք առաջ գնալու փոխարեն հետ ենք գնում եւ տրվում ենք ուրիշի բարքերին։ Ցավոք սրտի։ Օտարամոլ ենք։ Այո, մենք սիրում ենք օտարին։ Մենք մեր երկրում մեր ամրագոտին չենք ամրացնում, գնում ենք ուրիշ երկիր, խոնարհաբար ամրագոտին ենք ամրացնում, մեզ ասում են՝ դուք այստեղ պիտի նստեք, նստում ենք։ Մեր երկրում մենք չենք անում մեր երկրի օրենքների առաջ այդ հավատարիմ մնալու էս մեծ ցանկությունը, որը որ ուրիշ երկրում ենք անում։ Այսինքն մենք չենք հարգում մեր երկիրը, բայց ուրիշ երկրի կամ ուրիշի տան նիստուկացը հարգում ենք։ Էս նույնն է, մենք չենք սիրում մեր տունը, սիրում ենք ուրիշի տունը։ Սա ամենասարսափելին է։ Դրա համար ես չուզեցի իմ նիստուկացը հարմարացնեմ իրանցին եւ ես ինքս հարմարվեմ իրանց նիստուկացին, դրա համար ասացի ես ավելի լավ գնամ իմ տուն, իմ նիստուկացին ես դուր գալիս, ես ոչինչ չեմ ուզում։ Ինձ երկու Հայաստանը քո երազանքների երկիրն է, թե էլի չէ։ Չէ, որովհետեւ Հայաստանում շատ բաներ կան, որ երազանքներից արդեն մենք շատ վաղուց հեռացել ենք։ Չկա էլ մոտիկ չի երազանքի։ Գիտեք ոնց է, երբ որ մեր հայ երեխան իր պատմության դասագրքում արդեն իսկ չգիտի հայի պատմությունը որտեղից է սկսվում, որովհետև նաև որոշել են, որ
չքաղաքականացնենք նախ մեր խոսակցությունը, բայց մարդիկ կան, որոնք նստել որոշել են, որ պիտի չլինի մեր դպրոցական դասագրքում պատմության ինֆորմացիա գոնը, որ մեր հայ երեխան իմանա, թե մեր պատմությունը որտեղից է սկսվել, բայց Անգլիայի երեխան կարա, բրիտանացին կարա իմանա, որտեղ բրիտանական դասագրքում գրված է, թե որտեղից է սկիզբ առել հայը։ Հասկանում ես, սա հայհոյանքի արժանի բան է, սենց ասեմ։ Սարսափելի բան է, այս ամենափոքր բանն եմ ասում, ու սենց բազմաթիվ օրինակներ կարամ ասեմ, որ հային հայից հեռացնում են, ինչի համար։ Դրա համար մենք այսօր ոչինչ չունենք, ոչինչ։ Մեր եսն էլ են արդեն մեզանից գողացել, մենք ասում ենք, անգլիացին ինչ սիրուն ա քայլում, մենք իրա նման քայլենք, չգիտեմ, ֆրանսիացին ինչ սիրուն ա այս գլխարկը դնում, մենք էլ սենց դնենք, մենք այդ գլխարկը երբեք չենք դրել։ Չենք էլ կարող։ Հա, չենք էլ կարողանում դնել, որ դնում ենք էլ, կապկում ենք մենք ընդամենը, հասկանում ես, մի տեսակ զզվանք եմ ապրում ես ամեն ինչից։ Կարեն, 2018 թվականին Facebook-յան քո էջում մի գրառում ես կատարել, սև ֆոնի վրա գրված է «Պաղ դատարկություն» և կետա 3 կետ, բազմակետեր։ Կպատմես, ինչը կարող է բերել քեզ դատարկության հասցնել և այնպիսի դատարկության, որ նաև զգաս նրա պաղությունը։ Հիշում ես այդ կարծիքը։ Երևի սիրահարված եմ եղել, ասած հիշում։ Չես հետ միայն դա կարող էր պատահել։ Չգիտեմ, չեմ հիշում։ Երբեմն էմոցիաները շատ են լինում ու ինչ-որ տեղ փոքր սենց մի երկու բառով ինձ պատկում է լինում։ Նաև որ մարդը երբևիցե ինձ մոտ չէր հանդիպել, որ դատարկությանը կտա նաև ացական պաղություն երբեմն դատարկությունը նաև ջերմ է լինում, բայց այդ ժամանակ պաղ էր։ Լավ, ուրեմն անցնենք մոտ օրերին, հոկտեմբերի 8-ին, երևի թե կհիշես, քո Facebook-յան էջում գրել ես «Բարև աշխարհ, ուր ես գնում»։ Հաճախ ես ունենում հարցեր աշխարհին ու… Նախորդ հարցի մասին, որ խոսում էինք, ես հենց այդ աշխարհն է, էլի, ուր ես գնում, և մի քիչ էլ խոսենք այս բնության խախտված լինելու մասին, էլի, ես էկու որցի, որովհետև մեր օրերում չես հասկանում փողոցում տղայա, թե աղջիկա, մեկ-մեկ սենց երկար եմ նայում, տենց աղամոթել է, էլի, որ երկար եմ նայում ինչ-որ օտար մարդում, բայց սենց նայում եմ, ասում, չեմ հասկանում տղայա, թե աղջիկա, այսինքն, երբ որ արդեն նորմալ է, որ այդ բաների, գեյերի ու լեզբիների համար, օրինակ, ամեն երկրորդ շինության առաջին հարկում, պադվալի հարկում կամ կրիշում մի հատ օֆիս են սարքում, որ իրանք շատանան, ոնց որ զոմբիներ են աճացնում, հիմա չգիտեմ, գուցե ինձ շատ քննադատ են լեզվիներն ու գերերը, բայց ես չեմ ընդունում իրենց։ Էլի բանա չէ, հիմա աշխարհը մի տեսակ բանա դարել, ինչ որ ասում են, ամեն մարդ իր իրավունքն ունի բան տենց ապրելու ձևը, բան սենց եւ այլ, այսինքն այստեղ… Չգիտես հարցը, որ ուղղակի դա միշտ եղել է, ուղղակի հիմա 21-րդ դարում, ուղղակի էլ ամոթ չի, ցա փոխվել։ Հա, այսինքն չէ, բացի ամոթ չլինելը, այսինքն բոլորը հաշտության պայմանագիր են կնքել արդեն իրանք իրանց հետ, իրանց եսի հետ, այսինքն նորմալ է, որ մեր հարևան երեխեն գեյ է, օրինակ, նորմալ է, որ իմ երեխեն կշփվի իր հետ, ինքն էլ վաղը կարող է գա ասի, պապ, գիտես, ես գեյ եմ, օրինակ, ասես, հա, բալես, ինչ աղել, գնա, տես, ինչ եք անում ընդեղ ձեր համար, հասկանում ես սա ինչը, ու դու չես կարա ասես, երբ որ այն ժամանակ մի հատ ծնողը երեխուն ասես ճլոտի էր տալիս, ասում էր, չգիտեմ, վախի զգացողություն, նույնիսկ ինձ թվում է պիտի ունենա երեխան ծնողից, ինչքան էլ հարգի ու սիրի, ինձ թվում է պիտի յուրաքանչյուր երեխա այդ վախի զգացումն ունենա, երբ որ ես առաջին անգամ ծխում էի, մտածում էի, հերս ինձ կբռնի, կսատկացնի, ու չէի ծխում շատ, այսինքն եթե ես չունենայի այդ վախի զգացումը, ամեն պատե ու անպատե առիթով կծխեի ու տենց շատ ավելի վաղուց կծխեի կամ ավելի վատ բաներ կանեի, օրինակ եմ ասում սա, նույնը սա է, այսինքն տվել են մարդուն բոլոր իրավունքները այս տարիքից արդեն և չեն թողնում, օրինակ, իրանից ավելի խելացի ու հասուն մարդ, իրան ասի, օրինակ, չէ, հիմա որ դու գնաս, ոտքդ կխփես ես քարին, սենց բան չկա, ասում են, ինքը ոնց ուզում ա թող դրսևորի, օրինակ, երբեք չեմ հասկանում, որ երեխան գցում ա հեռուստացույցը ջարդում, ասում են, ոչինչ, տղա ես, աթոջ արդի ցավը տան, լուրջ, խի, մի օր էլ դանակով մեկին կխփի, դա ոչինչ, տղա ես, փողը կտանք ազատենք, կամ էլի օրինակ, կմտածում ա, որ տենց ա պրոստը ճիշտ, իր երեխան պիտի ամեն ինչ անի, այս վախի զգացողությունը չունենալով և իրավունքներ տալով շատ-շատ բաներին, այսինքն մարդուն ազատ թողելով, մենք ստեղ խախտել ենք բնությունը, եկեք չջրենք ծառերը,
ծառը իրավունքն է, ոնց ուզում ա թող հողից սնվի, չենք ջրում, կչորեն այդ ծառը։ Ինչի՞։ Այսինքն ես բալանսից, երբ որ ամեն բան են գնում, ոնց որ գնացքը հանենք իր գծերից, ասենք գնան է։ Չի գնա պրոստը։ Ուղղակի չի գնա։ Պարտականություններն ու պատասխանատվությունը դուրս է գալիս մեր առօրյայից։ Պարտականություն։ Մենք էլ ոչ միտեղ չենք հանդիպում պարտականություն բառ, ոչ միտեղ, բոլոր տեղերում գրված է իրավունք։ Հասկանում ես։ Իրավունք, կնոջ իրավունք, տղամարդու իրավունք։ Դրան կգանք քիչ անց։ Այն սերիալը, որում նկարահանվում ես, կոչվում է Կույր աշխարհ։ Քո կարծիքով աշխարհը կույր է։ Կան կույրեր, աշխարհը կույր չի։ Կույրեր, որոնք աշխարհի բանը չեն հասկանում։ Մեծամասնությունը աշխարհի, այսպես հարցնեմ, որովհետև կորությունը տեսնելու համար պիտի գոնե տեսողություն ունեցողներ եղել են, որ տեսել են։ Գիտեք, նորից որ գանք բանին, ոնց ասեմ, դեմոկրատիային, որ ասում են, չէ՞, դեմոկրատական երկիր է, օրինակ, օրինակ մեր երկիրը, չէ՞, այտենց սիրուն պատմում է։ Հա։ Ու ասում են, թող ժողովուրդը որոշի։ Օրինակ այդ ժողովրդի մեծամասնությունը կույր է, ես կարամ կույր համարեմ այդ մեծ մասին։ Հա, ոնց որոշի, կուրորեն ոն ինչ որոշում ունենա, որ ճիշտ լինի։ Այսինքն, երբ որ մի խելացի մարդ էլ կամ ինչ-որ ստվար զանգված խելացի մարդ կընց հավաքվում են, ասում են, օրինակ, սենս չի նենց հա, ասում են, ժողովուրդն ասում է, չէ, տենց չի, բայց առանց հասկանալու, թե ինչի տենց չի, եթե ես մի բան չգիտեմ, ինչի եմ կռիվ տալիս։ Այսինքն պիտի իմանամ, չէ՞, նույնն է, այն ֆիլմի մասին, որ մենք խոսում ենք, եթե չես նկարում կամ չգիտես լավ ֆիլմը վատից զատելը, ինչի ես կննադատում։ Այսինքն սա դեմոկրատիա գոյություն չունի, սա ընդհանրապես բառը, որը հորինել են ժողովրդի անունից, որպեսզի կարողանան անեն ինչ ուզում են։ Սա իմ համար դեմոկրատիայի ամենալավ պատասխանն է, որ ես հասկանում եմ, ինչ ժողովրդավար երկիր։ Հասկացաք ես։ Նույնն էլ այդ կույր աշխարհի հետ պայմանավորված էլի, որ մարդիկ այդմին կուրությամբ չեն հասկանում ինչ է կատարվում։ Քո մյուս գրառումներից մեկն է, որ անտարբեր չանցա, ինձ հետաքրքրեց, որ գրել ես, դուք էլ եք մարդկանց ճանաչելիս կենդանիներին ավելի շատ սիրում։ Որ մարդկանց մասին է խոսքը, որ ճանաչեցիր ու այդ հատկություններով եղան քո կյանքում։ Անկեղծ դրսևորմամբ մարդկանց մասին է խոսքը, որ դու զգում ես, որ ինքը այդ պահին չմտածեց ինչ արեց, այլ դրսևորվեց։ Ոայ կենթանիները տենց են, օրինակ ես միշտ այդ օրինակն ասում, որ ինձ ասում են ի՞նչ բան է երջանկությունը, ես ասում, երբ որ տեսնում եմ շանս, երբ որ մենք հանդիպում ենք, երբ որ ես գնում եմ մեր բակ, իմ շունը մի քանի սենց շրջան պտտվում է իմ շուրջը, իրա ուրախությունից պոչը մի քանի շրջանելի պտտացնելով, ատամները բացելով, թրվռալով, ես հասկանում եմ, որ ինքը անկեղծ ուրախանում է ինձ տեսնելուց։ Ու սա իմ համար ամենամեծ երջանկություններից մեկն է, որտեղ երջանկությունը հենց անկեղծության մեջ է։ Պահերի մեջ։ Հա, կապ չունի։ Ինձ թվում է մեծ մասը երջանկությունը պայմանավորվում է ընտանիքի հետ, այսինքն անձնական հարաբերությունների, բայց ոչ, ընտանիքում էլ պիտի լինի այդ երջանկությունը։ Բայց դու քո անձնական տարածքը երջանիկ պիտի ունենաս։ Իհարկե, անպայման, իհարկե։ Երբ որ ես գնամ տուն, իմ կինը ինձ դիմավորի, ես դրանից երջանկանում, ես դիմավորի, որ ես երջանկանում։ Ինձ հետաքրքիր է, ինչ ես կարծում, որն է ուժեղ տղամարդու ամենամեծ թուլությունը։ Քիչ-քիչ գալիս ենք անձնական դաշտ։ Ես արդեն գրեթե 7 ամիս է, որ ունեմ իմ նանեին, իմ աղջկան, ու ինձ թվում է, որ երեխան է յուրաքանչյուր այն ուժեղ տղամարդու ամենաթույլ կողմը, որ սենց հավաքում է այդ ուժեղ տղամարդու այդ և կերպարը։ Եվ հատկապես երբի աղջիկ երեխան։ Հա, ու ես միշտ ուզում էի աղջիկ ունենալ ու ունեցա։ Նաև հանդիսություններ ես վարում, ասացիր, ու ինձ հետաքրքիր էր հանդիսություններ վարող և նաև կորպորատիվ միջոցառումներ, հա, այն ամեն ինչ, ինչը կապված է վարելու հետ, շատ գեղեցիկ իրականացնում ես, ի դեպ, ես տեսել եմ։ Հետաքրքիր է, ինքդ երազանք չես ունեցել հարսանիք ունենալու։ Չէ։ Հարսանիքը գիտեք ինչ է, հավաքում ես հարազատներիդ, բարեկամներիդ, միասին ուրախանում եք, քեֆ եք անում, մեկ էլ այդ
ինձ թվում է յուրաքանչյուր աղջիկը այդ բաղձալի երազանքները այդ շորը հագնելու, հա, այն որ ասում ես, բանը քո համար էս հարսանիքը կանեմ, այտենց որտեղուն հարցնում ես, ինքը եթե շատ անկեղծ պատասխանի, ոչ մի տեղ չի ուզում հարսանիք։ Միշտ անում են դա հարսի համար, որտեղ հարսը նոր հարսը հանկարծ չնեղացնենք հարսանիքա ուզում եւ այլն, բայց ամեն դեպքում ես ինքս մի քիչ ավելի կոպիտ եմ այդ հարցին վերաբերում ու հարսանիք չեմ ուզել երբեւե ունենամ, որովհետեւ դա ըստ իս անիմաստ ժամանակի վատնում է։ Ես կարամ այդ ժամանակը շատ ավելի երջանիկ ապրեմ։ Հա, ճիշտ է։ Շատ լարված է անցնում այդ ամիսները։ Հա, մի տեսակ բան, այն բոլոր հարազատներիս ում հետ ես ուզում եմ լավ ժամանակ անցկացնեմ, եւ առանձին եւ թեկուզ եւ մեկտեղ կարողանում եմ իրենց հավաքել ու քեֆ անել։ Իսկ հարսանիքի ժամանակ մեր հայ իրականության մեջ sense բան կա, չէ՞, պարտավոր եմ հրավիրել, որովհետև ինքը իր հարսանիքին հրավիրել է։ Այսինքն ես եթե պիտի պարտավորված մեկին բերեմ, ասեմ, արի նստի, այստեղ հաց պիտի ուտես, համել պիտի պարես, համել նվեր պիտի տաս ինձ, որովհետև ես տվել եմ կամ դու եկել ես պիտի տաս։ Ու չի ստացվում։ Մի տեսակ առևտուր է սա, սա առևտուր է, էլի, ես չեմ ուզում այդ առևտրի մեջ մտնել։ Այսինքն չեմ ուզել, պետք չի։ Անիմաստ։ Ինձ նաև հետաքրքիր է եւս մի ուրիշ հարց։ Ես այդ հարցը քեզ մի անգամ տվել եմ, երկրորդ անգամ եմ ուզում տալ։ Շատ են նախընտրում հարսանիք չանել։ Եվ սա իսկապես լրիվ նորմալ է, ինչպես որ հասկացանք, բայց գոնե ամուսնություն, եկեղեցում եւ աստծօրհնություն ստանում են։ Դու չնախընտրեցիր նաև դա։ Պատճառը կասես։ Եթե կա պատճառ։ Ես չեմ հավատում մեր հոգևորականներին։ Ցավի սիրտ։ Ես կուզեի հավատալ իրենց։ Հա։ Բայց իրենք չեն տվել ինձ այդ հնարավորությունը իրենց հավատալու։ Մենք անընդհատ քննադատում ենք Եհովայի վկաներին, բայց իրենք գոնե այնպես կուր կամքում են, որ ասես։ Հա, չէ, գնում են, ասում են, տես, սենց բան կա, օրինակ, արի հələ մի հատ դու էլ ես արա։ Փորձի։ Մեր եկեղեցականները երբեք քայլ չեն անում ինձ եկեղեցի տանելու։ Ինձ ասելով ես նկատի ունեմ մեր գոնե մեծ լայն հասարակությանը։ Այսինքն թողել են մարդու վրա, ասում են քրիստոնեությունը ով ընտրում է, թող ընտրի, ով չէ, ես ոնց որ նույն մեր իրականությունն է ԼԳԲՏ-ներ էլի։ Ազատ են թողել, ով ինչ ուզում է թող անի։ Եթե հոգևորականը ինձ եկեղեցի չի կանչում, ես չեմ գնա։ Կամ եթե ես գնում եմ, սենց ասեմ, ես որ գնամ իմ հարազատի տուն, օրինակը սենց բերեմ։ Իմ հարազատը ինձ լավ չդիմավորի, եթե նույնիսկ ինքը իմ հարազատն է, ես էլ չեմ գնա այդ տուն։ Այսինքն յուրաքանչյուր պարագայում վերաբերմունք է պետք։ Դու ինձ դիմավորի նենց, ինձ նենց մի բան ասա, որ ես հավատամ քեզ։ Չէ՞ որ թակավորն ասում է։ Բոլորի մասին ես խոսում, բոլոր հոգեբորականների մասին ես խոսում, թե ուղղակի քեզ չեն հանդիպել։ Չէ, ես խոսում եմ հիմա մեծամասնության մասին եւ քարոզի մասին։ Ինչ ասում թակավոր, ասում է, կարո՞ղ ես ինձ նենց սուտ ասել, որ ես հավատամ։ Խափի ինձ, եթե նույնիսկ կարող ես լավ առումով խափի։ Անենց արա, որ ես գամ եկեղեցի։ Իսկ ես պիտի եթե գնամ կանգնեմ եկեղեցում ու հոգևորականը մի ձեռը դրած լինի գրպանը իր վեղարի տակից, սենց ու սենց գիրքն էլ թարս պահած լինի։ Տատիկիս թաղման օրը հոգևորականը գիրքը թարս էր պահել։ Իմ ընկերներից մեկը ասաց՝ «Տեր, հերբան, թարս ես պահել գիրքը հագարակվում»։ Հասկանում ես, ինքը խաղում է։ Ինչ աստված, ինչ վեղար, ինչ մորուկ, ինչ ասելիք ու հոգի, ոչինչ չկա։ Այսինքն մարդը եկել է իր այդ, չգիտեմ, ինչ որ 30-40 հազարը կամ այդ կոպեկները աշխատի ու գնա։ Գնում է վեղարը շպրտում է ավտոյի հետևը, ու ասես սարաշկով ասես ինձ համար գնում է, էլի այդ հոգևորական։ Իսկ դու մտածել ես ոնց ստանամ աստծօրհնություն, եթե այդպես։ Չէ։ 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 Ումից ստանամ։ Դե ումից, ով լինի իմ միջնորդը, խուժան հոգևորականը։ Ես ճանաչում եմ լավ հոգևորականների, եթե ուզում ես կօգնեմ միջնորդ։ Չէ, շնորհակալը։ Իսկապես դու ճիշտ ես ասում, այդ ամեն ինչը շատ-շատ նման է իրականության ու մոտ է ու այդպես է, բայց կան քիչ թվով հոգևորականներ, ումով կարող ես, այդ որ ասում ես, ում միջնորդ գտնեմ, հնարավոր է եւ գտնել։ Բայց այդ հիասթափությունը շատերի մոտ է, միայն դու ես ու ցավալի իրականությունը իրականում դասա գրքերի մեջ էլ այսօր, որ ասում եմ, իր դպրոցից արդեն սկսում ենք չհավատալ ու ընտրել այն, ինչ ուզում ենք։
ցավոտ եմ, երբ որ այդ մեծ կառույցը ոչինչ չի կարողանում անի լայն հնարավորություններով, փոքր կազմակերպությունները շատ ավելի են տիրում մեր երկրի մարդկանց հոգևոր դաշտում, քան լայն կառույցը մեծ բոլոր հնարավորություններով, հասկանում ես? Ասում են, որ խանդոտ ամուսին ես, եւ այդ խանդը հասնում է Օթելոյի կերպարին։ Ուզում եմ հասկանալ, որտեղից է գալիս խանդը եւ ինչ որ մի պատճառ պիտի լինի, որ դա ծնվի։ Դա հատկություն է, թե դա ձեռքբերովի է։ Չէ, դա տեսակների հետ է պայմանավորված։ Օրինակ, չգիտեմ, մարդուն դուր է գալիս մի փոքր ավելի ազատ ոճը հագուստի, ինձ դուր չի գալիս, որովհետև մի ոչխար, ասենք, կարա իմ կնոջ հետևից նայի։ Իսկ իմ կնոջ հետևին պիտի մենակ ես նայեմ։ Օրինակ եմ ասում։ Եվ դա խոսում է դերասանը, ով ինչ ազատ մտածելակերպ կարող է։ Ազատ եմ, բայց սիրո տեսարաններում Մուհամեդ Ալին մի հատ շատ սիրուն բան ունի, ասում է ամենա հարուստ գանձերը, ամենա մեծ թանկ գանձերը, ասում է ընդերքում են, խորքում են, ասում է պիտի չաչարվես դրա համար։ Այսինքն, եթե դու ամեն ինչ բացում ես հասարակության առաջ, դա արդեն արժեք չունի։ Խոսքը նրա մասին չի, որ իմ կինը տենց է իրան դրսևորում, ես առհասարակ կարողա տեսնեմ մորը երեխայի հետ, բայց քայլելուց, բայց մայրը նենց հակնված լինի, ես ոչ թե խանդեմ, այլ զայրանամ, որ ոնց կարելի է տենց էլի վաղը այդ երեխան քեզանից շատ ավելի ուրիշ ձևա դրսևորելու, ավելի վատ, որտեղ ինքը դա նորմալը համարում։ Իսկ եթե հակնվելուց գանք մի քիչ էսկոմ, օրինակ մասնագիտությանը, որտեղ դու նկարահանվում ես տարբեր կանանց հետ, տարբեր դերասանուհիների հետ եւ ունես տեսարաններ, որոնք խանդի առիթ կարող են լինել, նույնը քեզ հետ ինչպես կդրսևորվի այդ։ Ուրեմն մենք եկել ենք ընդհանուր կինը դերասանուհի, նրա մասին ասում, մենք եկել ենք ընդհանուր համաձայնության, թե այն ինչերն է կարելի մեզ համար, ինչերը ոչ։ Այսինքն մենք գիտենք սահմանը, եւ հետո դրա համար վստահություն է նաեւ պետք, ինչքան էլ որ մոտ լինես, նույն գրկումները, կարա մարդը գրկի, ոչինչ չզգա եւ կարա գրկի եւ զգա։ Այսինքն, այստեղ դու պիտի վստահես քո կողքի մարդուն, ինչքանով է ինքը պատրաստ գրկելուն։ Մենք վստահում ենք իրար, մենք չունենք այս պահին դրա խնդիրը։ Ինչ-որ ժամանակ կարող է պորտկումներ լինեն, չգիտեմ, խանդի փոքրիկ տեսարաններ լինեն, բայց հիմա մենք իրար վստահում ենք այդ առումով, որովհետև չունենք այդ խնդիրը։ Մենք սիրում ենք իրար։ Դե շատ լավ է։ Եվ ինչ հատ կարծում, եթե մայրիկիդ հարցնեին, հատկապես որ հատկանիշն է գնահատում քո մեջ, որպես մարդ, նախ եւ առաջ, հետո որդի, ինչ կպատասխաներ? Հոգատարությունը երևի, ուշադրությունը։ Տիկին Հայկուհին հենց այդպես էլ պատասխանել է։ Հա։ Այո։ Համա եթե եք խոսել։ Ռոստովարուն։ Ասել է, որ հոգատարության այն մեծ աշխարհը, որ կա քո ներսում, անփոխարինելի է, ու բարերով չէ, որ կարելի արտահայտել դա, որովհետև դու բարերով երբևիցե չես ասի երևի մամ ջան, պապ ջան, բայց չէ, ես սառն եմ այդ առումով։ Հա, ու այն վերաբերմունքը, որը ցույց ես տալիս, դա լիովին ծածկում է։ Երևի։ Եվ պետք չի բարերով ասել։ Երևի։ Նաև ասում են, որ շատ զարմացած են, ինչպես ես խնամում քո աղջկան, որովհետև նա փոքրիկ է ու տղամարդ է, որ կարողանա այդպես աղջիկ երեխային խնամի, նրա բոլոր հարցերին մասնակցի ու կարողանա այս ամենի տակից դուրս գալ, շատ զարմացրել է բոլորին, որ անսպասելի էր քեզանից։ Մի քիչ էլ արի քո հրաշքից խոսենք։ Ու քանի որ կինս դեռ ուսանողի է, մենք փորձում ենք հնարավորինս իրար օգնել։ Այսինքն, եթե ինքը առավոտյան գնում է դասի, ես տանն եմ լինում, աշխատանքի չեմ լինում, զբաղվում եմ ես ամեն ինչով, կարող եմ լողացնել, իրա տակդիրը փոխեմ, կերակրեմ, ամեն ինչ անեմ, քննացնեմ, երկեմ, պարեմ, թրվռամ, ինչ-որ բան պատմեմ, որ ինքը քնի, չգիտեմ, ամեն ինչ անում եմ, որ երբևէ ինքը պակաս չզգա ջերմության, ուշադրության, քանի որ
մաման դասի է, մաման ինչի տեսնում, գոնե պապայով պիտի այդ ամեն ինչը կոմպենսացվի, և հակառակը, երբ որ մաման գալիս է պապանը գնում, այս ամեն ինչը պիտի սենց պարտադիր լրացվի, որ ինքը երբեք ազատ ժամանակ չունենա մտածելու, որ ինչ որ պակաս կա այստեղ։ Ինձ թվում է դա և այսքան տարիների այդ մեծ ցանկությունն էր, որ ես ունենամ աղջիկ ու ունեցա ու ամենամեծ հաճույքը կյանքի, որը որ երևի սենց պատասխանեմ այս հարցին։ Մի տեսակ զգացմունքները շատ-շատ են այդ առումով։ Նույնիսկ բարեր բարեր։ Ես տեսնում եմ աչքերում։ Հա, բարեր չեմ գտնում այդ ամեն ինչը արտահայտելու, երբ որ ես առավոտյան արթնանում եմ իրան, սենց տեսնում եմ, ինքը մեծ աչուկներով սենց նայում է ինձ։ Ինքը բոլորից է շուտ արթնանում ու լուրը սպասում է, մինչև մենք արթնանանք։ Երբ մեր շարժը ինքը նկատում է, այդ ժամանակներ ինքը սկսում է ձայն հանել, որ ինքն էլ է արթուն։ Չգիտեմ ինչի է տենց, բայց… Ինչ կուզեիր նրան անպայման սովորեցնել, երբ մեծանա, որ հասցնես այդ բառերը ասել կամ այդ հատկությունների մասին անպայման… Չստել երբեք, երբեք։ Ստել միայն փրկության համար, արդարացված։ Իսկ մեր օրերում բոլորը խաբում են, բոլորը, անխտը, ես էլ, այո։ Որտև եթե ես չխաբեմ, ես կլինեմ սպիտակ ագրավ։ Սա է մեր կյանքը։ Ես շնորհակալ եմ, որ դու քո մարտտեսակի տարբերությունները ու քո կյանքի տարբերությունները մեզ համար բացահայտեցիր։ Մաղթում եմ քեզ, որ հրաշքի զգացողության պակաս երբեք չունենաս ու Նանեի հրաշքը միշտ քեզ ուղեկցի։ Ես եմ շնորհակալ։